Լավ, հասկացանք, 8 տարվա մեջ տենց էլ չջոգեցիր վարչապետ լինելը ինչ ա, որ վարչապետը չի կարող իր ընդդիմախոսների հետ կամ ընդդիմախոսների մասին խոսել են անմակարդակ բառապաշարով, որով դու ես խոսում։ Բայց մի քիչ քեզ տղու պես պահի էլի, ամոթ ա։ Մեկ էլ ամբողջ գիտակցական կյանքում Հայաստանում չապրած մարդու երբեմն ոչ ճիշտ հայերեն բառեր օգտագործելն է ողբերգություն, թե պաթոլոգիկ ստախոս ու վախկոտ լինելը։ Ոչ ճիշտ հայերեն բառեր ասելն է վատ, թե մեր նահատակների, նրանց ընտանիքների, նրանց կանանց ու երեխեքի վրա հարձակվելը։ Ոչ ճիշտ հայերեն բառեր ասելն է վատ, թե Ալիևի տասովշիկ լինելը։ Մտածի սրա մասին ու սովորի արդեն նախկին բառին, որովհետև հունիսի 8-ի առավոտը կարող է բարի չլինել քեզ համար ու մեր քաղաքացու քվեով արդարությունը գա քո հետևից։